Պարոն Սարգսյան, մենք նոր ականատես եղանք, որ մեր երկրի առաջնորդը հավասարության եւ մեղքը խաղաղության հասնելու համար բարդում է Ֆրանսիայի Մինսկի խմբի համանախագահ 3 երկրների վրա, Ֆրանսիայի, ԱՄՆ-ի եւ Ռուսաստանի։ Ձեր կարծիքով վտանգ չէ այդպիսի մարդուն թողել իշխանության, որը վտանգ չէ, նա չի բերելու մեզ ավելի մեծ արհավիրքներ։ Այդ իսկ պատճառով մենք գնում ենք հաղթանակի մեծ վտանգ է։ Ես ձեզ ներկայացրեցի, ամբողջ հանդիպման ընթացքում մի քանի ժամ մենք ներկայացրել ենք արտաքին հետախուզության ծառայության մասին տվյալները։ Վտանգ չէ, այն ինչ որ մենք առերեսվում ենք, դրա համար մենք պետք է փոփոխություն բերենք մեր հայրենիքում։ Դրա համար բոլորովս պետք է այդ քայլը անենք, փոփոխություն բերենք հայրենիքում։ Երբ մենք խոսում ենք այդ առաջնահերթության մասին, դուք ասում եք, որ եթե այսպես լինի, այնպես պետք է լինի, որ հաղթանակ լինի, որ այս մարտահրավերներին մենք կարողանանք դիմակայենք, Հայաստանի Հանրապետությունը դիմակայի։ Արձագանք։ Պարոն Կարապետյան, ես լսել եմ Եղեռնի օրը, որ դուք ասել եք հարևան երկրներից դուք ոչ մի տարածքային համակնություն չունեք։ Դուք բազումս ասել եք, որ երաշխավորը պետք է լինի Իրանը։ Եվ ես ձեզ հավաստիացնում եմ, որ Պարսկաստանը դա այն երկիրն էր, որ 3 պաշտոնյայով առաջիններից էր, ով շնորհավորեց Ադրբեջանին հաղթանակի կամ ազատագրման պատճառով։ Դուք Պարսկաստանին, Իրանին ուզում եք բերեք Իրանի Իսլամական Հանրապետությունը այն երկիրն է, որը հայտարարել է, որ Հայաստանի տարածքային ամբողջականությունը իր համար կարմիր գիծ է։ Հայտարարել է։ Մի րոպե, կարելի է։ Իհարկե, ասեք։ Հիմա ես երբ որ նայում եմ ձեր եւ ԿՊ-ի ծրագրերը, վերևը եթե փակեմ, տարբերություն չեմ տեսնում։ Ես անկեղծ եմ ասում։ Ներկայացնեմ, իրավունք ունեմ։ Իհարկե։ Տարբերությունը երաշխիքն է։ Իրանի Իսլամական Հանրապետությունը հայտարարել է, որ Հայաստանի տարածքային ամբողջականությունը իր համար կարմիր գիծ է, որպեսզի ելք ունենա դեպի եվրոպական շուկաներ, ոչ թուրքական ելք։ Եվ շարունակեմ, եթե թույլ կտաք։ Նաև առանց երաշխիքի մենք Ադրբեջանի հետ, Ալիևի հետ հայը եւ ադրբեջանցին պետք է ունենա մի քանի մեկից ավել երաշխավոր։ Իհարկե մենք առերեսվել ենք մեծ խնդիրների հետ, մեր հայրենիքը առերեսվել է մեկ երաշխավորի խնդրի հետ։ Դրա համար մեկից ավել երաշխավոր է մեր երկրին պետք։ Մեր հայրենիքին մեկից ավել երաշխավոր է պետք, որ 2-3 երաշխավորով ապահովենք երկարաժամկետ խաղաղություն։ Վերջին արձագանքը պարոն Սարգսյան։ Պարոն Կարապետյան, ուրեմն ես կարող եմ YouTube-յան կադրեր ցույց տամ, ինչպես են մեր զինվորներին Արցախի պատերազմի ժամանակ քարերով խփում, երբ որ նրանք փորձում են փրկվել, եւ հանդիպել եմ անհետ կորածի ծնողների հետ, որոնք հանդիպում են ունեցել Պարսկաստանում այս կռվից առաջ եւ ասել են մենք ունենք գերիներ։ Իրանը մեր Պարսկաստանի սանկցիաները չլինի, նա մեր հողի վրա ինքը աչք ունի։ Դուք ինչ դաշնակցից եք խոսում։ Իրանի Իսլամական Հանրապետությունը։ Իրանի Իսլամական Հանրապետությունը հայ, Իրանի ժողովուրդը, հայ ժողովրդի, հազարամյա բարեկամ ժողովուրդը, Իրանի Իսլամական Հանրապետությունը մեր բարեկամ երկիրն է։ Այս տարածաշրջանում մի քանի բարեկամ երկիր ունենք, բոլոր այդ հարաբերությունները փչացնելու ենք, վերջում թողելու ենք Թուրքի հույսին։ Շնորհակալություն, պարոն Կարապետյան, մի վայրկյան